Տարածաշրջանային այցով Հայաստան ժամանած Ֆրանսիայի Արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոննայի գլխավորած պատվիրակությանը ընդունել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հանդիպման ընթացքում զրուցակիցներն անդրադարձել են Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի հետևանքով Լեռնային Ղարաբաղում առկա հումանիտար ճգնաժամին, Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, անթույլատրելի որակել Ադրբեջանի կողմից միակողմանի գործողությունները, այդ թվում Լաչինի միջանցքում անցակետի տեղադրումը, ինչը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության կոպիտ խախտում է։ Մեկ օր անց Կատրին Կոլոննան առանձնազրույց է ունեցել նաև Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը և համատեղ մամուլի ասուլիսը։ Ֆրանսիան իր լիակատար աջակցությունն է հայտնում Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններին ԵՄ-ի, ԱՄՆ-ի հետ և բնականաբար կապ պահպանելով ԵԱՀԿ-ի և ՄԱԿ-ի հետ։ Ֆրանսիայի արտաքին գործերի գերատեսչության ղեկավարը հավելել է, ինքը Բաքվում ընդգծել է, որ Լաչինի միջանցքում անցակետ տեղադրել է հակասում է երկու երկրների միջև զինադադարի համաձայնություններին, և եթե Ադրբեջանը որոշ մտահոգություններ ունի կամ պահանջներ ունի հոսքերի թափանցիկության վերաբերյալ, կան մի շարք այլ միջոցներ այդ հարցին մոտենալու համար և ոչ միակողմանի քայլերով։ Այդ շրջափակումը տևում է արդեն մի քանի ամիս և դա ընդունելի չէ, չի համապատասխանում միջազգային իրավունքի հանձնարարություններին։ Եվ բացի այդ, մարդասիրական ճգնաժամի ռիսկ է ստեղծում Լեռնային Ղարաբաղի բնակչության համար։ Բերձորի միջանցքի արգելափակումը վերացնելու համար Կոլոննան առաջարկում է հիմնվել Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունների վրա և փորձել որոշակի համաձայնության կոնկրետ կետեր գտնել առաջիկա հանդիպումների ժամանակ։ Իր հերթին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը անդրադառնալով Ադրբեջանի արտգործնախարարի Լաչինի ճանապարհին վերահսկողության հաստատման վերաբերյալ առաջարկներին հայտարարել է, որ պաշտոնական Երևանը չի պատրաստվում ներգրավվել այդ առաջարկների քննարկման մեջ։ Այն, ինչ Ադրբեջանը արել է և շարունակում է անել Լաչինում, բացարձակապես ապօրինի է, և սա նաև հավաստվում է արտադրության միջազգային դատարանի կողմից ընդունված միջանկյալ վճռով, և պետք է շուտափույթ կերպով վերացվի։ Մնացած ամեն ինչ, որը վերաբերում է և կարող է վերաբերվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգությանը, կարող է քննարկվել, վերաքննարկվել, կարգավորվել Ստեփանակերտ, Բաքու միջազգայինորեն տեսանելի, թափանցիկ մեխանիզմում, ֆորմատում։ Երևանյան ասուլիսից մեկ օր առաջ ամփոփելով Բաքվի հանդիպումները Կատրին Կոլոննան Թվիտերյան իր միկրոբլոգում անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման արդյունքներին։ Ֆրանսիան խրախուսում է Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղ բանակցությունները, միջազգային իրավունքի նորմերին համապատասխան, և կոչ անում ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Վստահության վերակառուցումը հստակ գործողություններ է պահանջում, Թվիտերում գրել է Կոլոննան։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։